Գորիսում գործող Ծիածան շինանյութերի խանութ-սրահը սպառողին ներկայանում է նոր հասցեում՝ Գուսանաշոտի 32։ Նորաբաց խանութ-սրահում ներկայացված է շինանյութերի, կենցաղային ապրանքների, էլեկտրատեխնիկայի լայն տեսականի։ Ծիածան խանութի նորաբաց սրահը հաճախորդներին տրամադրում է ապառիկ գործարքներ, ապառիկ ծառայություններ 0% կանխավճարով, ապրանքատեսականում մի շարք նորություններ։ Ամենալայն տեսականին, ամենացածր գներով Ծիածան խանութ-սրահի քաղաքականությունն է։ Խանութում սպառողին առաջարկվում է ֆինանսական հնարավորություններին եւ ճաշակին համապատասխան տեսականի։ Սպասվում է բարձրակարգ սպասարկում, բարձրորակ իրեր, նաեւ զղջային քարտեր բոլոր հաճախորդներին, մինչեւ 100,000 գնումների դեպքում եւ ավելին կատարվում է առաքում, ապրանքների առաքում անվճար։ Ծիածան խանութ-սրահի բացմանը ներկա էր Գորիսի քաղաքապետը, գործընկերներ, բազմաթիվ հյուրեր։ Մենք իսկապես սպասարկման կուլտուրան, սպասարկման որակը բարձրացնենք եւ ամենակարևորը նաեւ ինչքանով իմացա 15 աշխատատեղ նախնական նաեւ ստեղծում ենք։ Դա ողջունելի է եւ ուզում եմ, որ ինչ ձեռնարկում եք մենակ հաջողությամբ սակվի, ունենաք հաջողություններ, զարգացում, առաջընթաց։ Նորաբաց խանութ-սրահը ամանորին ընդառաջ կրկին նոր առաջարկներ ու մեծ ձեղչեր կներկայացնի մշտական հաճախորդներին։